Ողջույն, ձեզ հետ Աննան է, վաղուց տավարի մսով ոչինչ չենք պատրաստել և այսօր որոշել եմ ձեզ համար պատրաստել շատ համեղ բուրումնավետ մի ճաշատեսակ, պատրաստելու ենք տավարի մսով ռուլետներ, օգտագործելու ենք տավարի միս և շատ բանջարեղեն, եփելու ենք աննկարագրելի համեղ ուտեստ։ Հիմա շատ արագ ասեմ, թե ինչ է մեզ հարկավոր։ Մեզ հարկավոր է տավարի միս, ես մոտ 1 կիլոգրամ տավարի միս է ինձ հարկավոր, օգտագործում եմ ես այսօր մեջքի ֆիլե, մեզ այսպիսի բարակ շերտեր են պետք, որովհետև ծեծելու ենք, բացելու ենք և լցոնելու ենք, լցոնի համար օգտագործելու ենք շատ կանաչի և բանջարեղեն։ Օգտագործում ենք այսօր 2 հատ պղպեղ, 1-ը կանաչ, մյուսը կարմիր, 2 հատ փոքր սող, 1 հատ սխտոր, մեծ պճեղ եմ օգտագործում, կարող եք 2 միջին չափի օգտագործել, 2 հատ միջին չափի գազար, մոտ 250 գրամ գազար եմ օգտագործում, կես դաստա խառը կանաչի, կանաչիների բոլոր տեսակները մեզ պետք են, սամիտ, մաղադանոս, ռեհան, ցիտրոն, մի խոսքով ինչ կա փնջի մեջ օգտագործում ենք, լոլիկ է մեզ հարկավոր մոտ 600 գրամ, տոմատի մածուկ 1 ճաշի գդալ և համեմունքներ, համեմունքներից օգտագործում ենք աղ, սև պղպեղ, խմելի սունելի 1 թեյի գդալ, ինչպես նաև մեզ հարկավոր է ձետ կամ բուսայուղ կարող եք օգտագործել և կարակ 30 գրամ։ Եվ այսպես սկսում եմ պատրաստել և առաջին հերթին պետք է մշակեմ տավարի միսը, միսը պետք է ծեծեմ, հիմա ավելորդ իրերը հավաքեմ սեղանիս վրայիս, թողնեմ այն, ինչ որ պետք է ինձ այս պահին աղ, սև պղպեղ և տավարի միսը, միսը փռում եմ տախտակի վրա, փակում եմ սննդային թաղանթով, լավ ծեծելուց հետո 2 կողմից համեմում եմ աղով և սև պղպեղով և դեռ միսը դնում եմ մի կողմ։ Լցոն պատրաստելու համար խորհրդասի մեջ առաջին հերթին խոշոր քերիչով քերում եմ գազարը և պետք է ավելացնեմ մանր կտրատած պղպեղները, սոխը և սխտորը։ Բանջարեղենը ամբողջը արդեն այս թասի մեջ է, ես կանաչիները կտրատել եմ, բայց դեռ չեմ ավելացնում լցոնի մեջ, լցոնը համեմում եմ աղով, սև պղպեղով, ավելացնում եմ խմելի սունելի, 1 թեյի գդալ խմելի սունելի եմ օգտագործում, ավելացնում եմ ամբողջ տոմատի մածուկը, մոտ 2 ճաշի գդալի չափով ձեթ եմ ավելացնում, և հիմա ձեռքերով այս ամենը լավ տրորում եմ, ես պետք է, որ բանջարեղենը իր հյութը տամես, և բացի այդ էլ այսպես և համերը, և հոտերը, և հրաշալի բույրերը միանում են իրար, և
Լավ խառնեցի, հիմա արդեն կարող եմ ավելացնել նաև կանաչիները. Կանաչիները ավելացնելուց հետո գթալով ենք խառնում. Տեսեք ինչ գեղեցիկ է. Վերջ, հիմա պետք է այս հրաշալի, այս հրաշքը լցնենք մսի շերտերի վրա և ռուլետի նման փաթաթենք. Եվ սկսում եմ լցոնել, վերցնում եմ մսի կտորը, ավելացնում եմ լցոն, մեկ ճաշը գթալ, փաթաթում եմ, բավականին ամուր աշխատում եմ փաթաթել, ահա. Եվ միացման տեղը դեպի ներքև շարում եմ թավայի մեջ, կամ ոչ խորը կացայի մեջ. Կացայի մեջ, թավայի մեջ ոչինչ չենք ավելացնում, ջուր, ձետ, կարակ, ոչ մի բան, հենց չոր թավայի մեջ շարում եմ. Եվ հիմա բոլոր մսի շերտերը այսպես պետք է լցոնեմ, շարեմ թավայի մեջ և շարունակեմ, ռուլետները արդեն թավայի մեջ են, հիմա վերցնում եմ լցոն, որը մնացել է, և այսպես լցնում եմ մսի վրա. Ամբողջը լցնում եմ. Եվ հիմա թավան փակում եմ կափարիչով և դնում եմ մարմանդ կրակի վրա. Ընդհանուր առմամբ ռուլետները եփում են 40 րոպե, 40-ից 45 րոպե. Եվ եփվելու ընթացքում այս բանջարեղենից այնքան հյութ է դուրս գալու, որ միսը սկսում է այդ հյութի մեջ շոգեխաշվել և չեմ կարող նկարագրել ինչ համեղ է ստացվում, հիմա կտեղափոխեմ գազօջախի վրա, կեփեմ 20 րոպե, որից հետո վրան պետք է ավելացնեմ շերտատած բարակ շերտերի կտրատած լոլիկը և կարակը, կհանդիպենք մի քանի վայրկյանից. 20 րոպե եփելուց հետո շրջում եմ ռուլետները և տեսեք ինչքան հյութ է առաջացել, այս հրաշալի հյութի մեջ եփվում է միսը, բոլոր ռուլետները շրջեցի, հիմա վրան շարում եմ լոլիկները, կարող եք լոլիկի կեղևը մաքրել, կարող եք հենց այսպես էլ թողնել, ավելացնում եմ կարակը, այսպես տեղ-տեղ կարող եմ ավելացնել, նորից թավան փակում եմ կափարիչով և եփում եմ ևս 20 րոպե։ Ռուլետը արդեն պատրաստ է և կարող ենք մատուցել, մսային ճաշատեսակ է, անպայման խավարտ է պետք, ես այսօր որոշել եմ բրնձով մատուցել, բայց կարող եք կարտոֆիլով, ցանկացած տեսակի մակարոներենով, ինչ խավարտ որ սիրում եք. Սա սովորական բրինձ է, որը ես ընդամենը արգանակով եմ եփել, իդեպ մենք մեր ալիքում և հավի արգանակի բաղադրատոմս ունենք և բրնձի պատրաստման ճիշտ եղանակի բաղադրատոմս ունենք և բրնձով բազմաթիվ ճաշատեսակներ ունենք, ուզբեկական պլավ, նույնիսկ աղցան ունենք, որպիսի այս ամենը ձեզ հասանելի լինի, ընդամենը պետք է սեղմեք զանգակը և բաժանորդագրված լինեք իհարկե, չնայած, որ մենք անպայման մեկնաբանություններում ձեզ լինքը կթողնենք, դուք եթե հետաքրքրում են բաղադրատոմսերը, անպայման կծանոթանաք, բրինձը լցրեցի, այնչպես ասում են, սա դեր սկիզբն է, շարունակությունը ավելի հետաքրքիր է, ես հիմա ռուլետներից մեկը կկտրեմ,
տեսնեք, ինչ կերպես լոլիկները հետո կտնենք, ինչ մեկ կտնենք այստեղ, այսպես, տեսեք ինչ գեղեցիկ է, տեսեք միսը ինչ լավ եպսել է, մի քանի հատ էլ ավելացնեմ, մեկ կտոր էլ կարելի է կտրել, ուղղակի հրաշք, բույրը որ չեմ կարող ձեզ նկարագրել, ինչ բույր է հիմա իմ խոհանոցում, դե իհարկե, և վրան ավելացնում եմ այս հրաշալի հյութը, որը առաջացել է թավայի մեջ, և ամեն դեպքում կարծում եմ նոր բաղադրատոմս է, չնայած ես տարիներ շարունակ եմ պատրաստում այս բաղադրատոմսով, բայց շատ-շատերի համար սա կարող է նորություն լինել, և եթե նոր բաղադրատոմս եք փնտրում, խնդրեմ նոր համեղ բաղադրատոմս, հիմա սեղանս կհավաքեմ, ամեն դեպքում որոշեցի, որ մի քանի կանաչու տերևը մեզ չի խանգարի, ավելի գեղեցիկ կդարձնի այս ճաշատեսակը, սեղանս հավաքեմ և եզրափակեմ հրաժեշտամ ձեզ։ Դե ինչ սիրելիները, սա էր այսօրվա մեր բաղադրատոմսը, ես ներկայացրեցի, իսկ ձեզ մնում է միայն պատրաստել և վայելել, և երբ որ պատրաստեք, անպայման մեկնաբանություններում գրեք ձեր կարծիքը։ Իսկ ես հիշեցնում եմ, որ ձեզ հետ էր Աննան, կհանդիպենք հաջորդ անգամ և նորից համեղ բան ենք պատրաստելու, այնպես որ մնացեք մեզ հետ և հետևեք մեր թողարկումներին։